ասում եմ նորից բարի լույս իմ խոհանոցից, ասում եմ ոնց եք, ոնց չեք, ախ, այսօր որոշեցի վերջապես իմ խորովին էլ անեմ, երեխեք ջան, գնացի առավոտյան խանութ, ընենց եղանակ ահավոր, որ չես ուզում տնից դուրս գաս, բայց դե ստիպված երեխեքին ասեցի, երեխեքը դասի էին, էս կողմ, էն կողմ, հետո որ անձրևա չեն ուզում դուրս գան, ստիպված ես գնացի։ Վերցրեցի պամիդորս, կանաչեղենս, որովհետև դրանք պակասում էր, տեսաք այն անգամ, որ խանութում չկար, չվերցրեցի։ Հիմա գազս միացնեմ, պլիտաս այսինքն, պլիտայիս վրա խորով է, կներեք, լցնեմ տոպրակի մեջ, որ մի քիչ սառի, որ հեշտ մաքրվի, որ երեկոյան արդեն խորովից պատրաստ լինի։ Երևի կեսը կանեմ ձվով, կեսը կանեմ կանաչիով, որովհետև Սերոժը սիրում է կարագով ու կանաչիով սոխով, իսկ երեխեքը սիրում են ձվով։ Դրա համար կեսը նենց կանեմ, կեսը նենց, որ համ երեխեքը կուշտ լինեն, համ Սերոժը։ Բա, երեխեք ջան։ Ինքը պլիտի վրա խորովելուց մի քիչ ծուխ է անում, բայց ոչինչ, դա նորմալ է, որտեղ ուրիշ տեղ չեմ կարա տանեմ իրանցը, եփեմ, նենց որ հարմարվում ենք, ինչ ունենք դրա վրա, սարքում ենք, եփում ենք, մեկ-մեկ մերոնք ասում են, փչանում ա պլիտեն, այտենց, ասում եմ, այ մարդ, հո հետս չեմ տանելու այս պլիտեն, ժողովուրդ ջան։ Բա որ հիմա ես ուզում եմ էսի ուտեմ, ու մենք տեղ չունենք, կրակ չունեմ դուրսը որ անեմ, ինչ անեմ, չսարքեմ որ նախարս ուտեն, սարքենք որ ուտեն, դրա համար է ոչինչ որ փչանա, վերջ։ Էս էլ էսպես։ Նորից ու նորից, երեխեք ջան, մեկ անգամ ևս ուզում եմ ձեզ նորից ասել շնորհակալություն, անչափ շնորհակալ եմ գրանցվողներից, հետևորդներից, ով որ մեկնաբանություններ եք գրում, դնում եք ձեր լայքերը։ Այս եղանակին, երեխեք ջան, չի ստացվում, որ նորմալ վլոգներ նկարենք, որ դուրս ու ներս անենք։ Դրա համար այս վերջի վլոգները կարելի ասել հիմնականում տան վլոգներ ա։ Մեր մոտ դեռ շարունակվում է այդ անձրև վիճակը։ Մի խոսքով, այն կողմերը ավելի ծանր ա վիճակը, որովհետև փլուզումներ, էս կողմ, այն կողմ։ Չգիտեմ, տեսնենք երբ կվերջանա այս անկանոն եղանակը, խառը եղանակը, տարօրինակ եղանակը, որպեսզի կարողանանք դուրս ու ներս անենք։ Բայց վաղը ծնունդ ունենք, պիտի գնանք ծնունդ, այդտենց, նայեք, արդեն սկսում ա ծխալ, ծխել, ծխալ, լավ, բայց, բայց համով ա լինում։ Օպա։ Բա։ Պատրաստում ենք տոպրակը նախապես, որ տեսեցիք, լցնենք մեջը։ Հիմա սա տեսնենք ինչ եղավ։ Այսօր կարելի է մի քիչ էլ ակրոշկա անել։ Վարունգ էլ եմ առել, համ եմ ունեմ, սամիթ ունեմ, մածուն ունեմ, այնպես որ, բայց պիտի մսեղեն էլ սարքեմ, որտեղ եթե մսեղեն չեղավ, Սերոժը սոված կմնա։ Նույնն էլ Նորոն մեր պետքը չի, բայց Սերոժն ու Նորոն շատ մսակեր են։ Սենց երեխեք ջան, պատրաստ եմ խորովիս, հարթուկ ունեմ, մի քիչ էլ հարթուկ կանեմ։ Այդ թազա հարթուկս որ առել եմ, նենց լավն ա, Ճիկ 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 վայրկյանական ինքը նայում ես, այսքան բան է հարթուկը, փոքրիկ բան է, այս ձեռի չափ է, բայց նենց լավ է հարթուկում։ Ճտճտալ են, հարթուկում է ու դրվում է այն կողմ։ Ու ամենակարևորը գիտեք, խի է լավ հարթուկում ու հարմար, որովհետև իրա այդ տախտակը, որի վրա որ հարթուկ ես անում, դու կարող ես շարժես։ Գնացիր վալես, զոնցի կվերցնես, ուժեղ անձրև է։ Ոչ։ Հա, բայց մինչև կոժեն գալու է հայա։ No, voy en cajucha, pero aquí al lado, a la rama. Վալե։ Հարթուկի տախտակը, որի վրա որ ես անում եմ հիմնական հարթուկ երեխեք ջան, ինքը տարբեր ձևերով կարում ես իրան շարժես ու թողես ու այնպես որ կարաս սենց հարթուկես, կարաս այսպես հարթուկես, վերնաշապիկները կախում ես վերևից ներքև ես իրան հարթուկում, շատ հարմար է ու շատ հեշտ։ Դաժե վերնաշապիկները։ Իսկ այն իմ հարթուկի տախտակով որ հարթուկում էի, մինչև ֆռսնում էի, մինչև շուռ էի տալի, այս կողմը հարթուկում էի, ուզում էի, այն կողմը հարթուկ էի, այն մի կողմից նորից ճմրթվում էր։ Կար, գիծ էր գնում, բայց հիմա էս կախում ենք վերնաշապիկը ու վերևից ներքև։ Շու, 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 վերջ։ Հիմա տեսնենք ինչ ենք անում։ Ա, կարելի է հիշացնել մերոնց, որ լոտոն բերենք, վաղը որ ծնունդի ենք, ընդեղ էլ խաղանք։ Ոնց որ թե լավ է անցնում լոտո խաղալով երեխեք։ Մի անգամ կրեցի, բայց դե կրեցի, գոնե նենց չեղավ էլի, որ լրիվ 0-0 մնացի։ Կռիվ էի տալի մերոնց հետ։ Ասում էի, դուք բոլորդ կրեցիք, ես չկրեցի։ Սերոժին ասում էի, Սերոժ ջան, էլի գնանք, տղա ջան, էսի սես չեղավ, է։ Մեզի տանում են, տանում, թալանում են։ Կարելի է խոհանոցի դուռը փակեմ, որ գոնե էս ծուխը չգնա այնտեղ։ Երեխեք ջան, շատ-շատ շնորհակալություն, Ժաննա ջան։ Մեկնաբանություն ա գրել Ժաննան, շնորհավորել ա սկեսրարիս տարեդարձը, ցանկացել ա իրան առողջություն ու լիքը-լիքը երջանկություն ու երջանկություն։ Երկար տարիներ կյանք։ Շատ շնորհակալ եմ, Ժաննա ջան։ Թեմինե ջան, բարև ձեզ, իմ լավ ընտանիք, սիրում եմ ձեզ, շնորհավոր։ Մերսի շատ-շատ, երեխեք ջան։ Մենք էլ ձեզ բոլորիդ ենք շատ-շատ սիրում։ Միշտ ասել եմ ու կասեմ, իմ հետևորդները ամենահամով, հոտով հետևորդներն են, որովհետև որ լսում եմ մնացած վլոգերներին, որ իրանց մեկնաբանությունները այդքան էլ լավը չի լինում, բան չի անում, իմ հետևորդներս, համով հոտովներս հələ որ ինձ այդ դրության մեջ չեն դրել, ես հələ որ ինձ այդ, ոնց ասեմ, այդպիսի մեկնաբանություններ շատ վատ չեն գրել, հիմնականում բողոքը ձայնից վերաբերյալ է, դե դա էլ ես արդեն ասեմ, երեխեք ջան, էմոցիոնալ մարդը ձայնը բարձր է լինում։ Նամանավանդ, որ շրջապատը լավն է լինում, միջավայրը լավն է լինում ու ամեն ինչ լավ է լինում, պարզ է, որ տոնայնությունն էլ պիտի տարբեր լինի, որովհետև չես կարող ասենք ծիծաղալու բան ասեմ, բայց դու ասես չէ։ Իսկ որ միջավայրը լավն է լինում, շրջապատը լավն է, հենց այդ պահին, որ մարդիկ ասում են, խոսում են, ուրախանում են, այդ ժամանակ էլ որ դու բարձրաձայն ծիծաղում ես կամ խոսում ես կամ ինչ-որ մի բան, նորմալ է, երեխեք ջան, մի անհանգստացեք։ Այդպես, բրավո ինձ։ Ես մենակ, երեխեք, նեղվում եմ այս ծուխից, որ ծուխ ա հելնում։ Թե չէ, որ փչանա գազը կամ չգիտեմ ինչ, դրանից вообще չեմ նեղվում։ Փչանա, թազա կառնենք, առել ենք, որ օգտագործենք, ինքն էլ փչանա, հո չենք առել, որ սաղ կյանքներս պահենք։ Բայց որ ծուխ ա հելնում, խեղդում ա, այ այդ մի բանը մի քիչ ծանր եմ տանում։ Այ այսպես։ Հիմա չի ինչ ծուխ ա հելնում։ Բայց ոչինչ։ Դու էստեղ, Բադրջան ջան, Սմբուկ ջան, չասեն էլի, հայերեն, կուլտուրական խոսեք։ Սմբուկ ջան, պղտիկ ջան, օպա։ Սա այսպես։ Սա էլ գնաց այսպես։ Դնում եք արագ և որակով, երեխեք ջան։ Այ։ Տենց որ չափսոսաք, եթե դուք տունը գազ չունեք կամ հնարավորություն չունեք խորովի անելու, արխային ձեր պլիտաների վրա արեք։ Իմ պլիտաս, այս Bosch-ս, երևի արդեն մի 14 տարվա գազ է։ Ու վրան միշտ արել եմ, եփել ենք, խորովել ենք։ Այնց որ խնդիր չկա, որ փչանա էլ ոչինչ։ Հանգիստ արեք, հյուրասիրեք, այնց որ նորմալ է։ Օպա։ Այ այսպես։ Всё։ Օպա։ Բա, երեխեք ջան, բայց այս երեք հատ բիբարս կարող է քիչ լինի։ Կարող է, բերենք մի հատ էլ այն մեծից դնենք, երկար բարակների։ Մի հատ էլ սա դնենք, պատուհանը բացում ենք։ Ալեյ, հոպ։ Վերջ։ Երեխեք ջան, նայեք մինչև վերջ, խնդրում եմ։ Վերջում, սկզբում, մեջտեղը, ինքը ընդհանուր վլոգը, եթե դուր ա գալիս, սկզբից նայում են, հետո վերջը չեն նայում, չեն հասնում կամ չգիտեմ ինչ-ինչ։ Եթե նայում եք, ուրեմն նայեք մինչև վերջ, կտեսնեք մնացած բաները, ինչա կատարվում մինչև վերջ։ Դրա համար էլ շատ շնորհակալ ենք ձեզ, որ դիտում եք մեր վլոգները մինչև վերջ, ովքեր որ դիտում են, ովքեր էլ որ չեն դիտում, երևի թե դուները չի գալի, չգիտեմ։ Գրանցվեք, երեխեք ջան, որտեվ ոնց նայում եմ ստատիստիկայով, նայողները շատ են, բայց գրանցված մարդիկ քիչ են։ Գրանցվեք, տեսակ որ գնացինք էս կողմ, էն կողմ, նորություններ ունենք, բան ունենք, որպեսզի մեր հետ գաք, որտեղ որ գնանք, ինչ էլ որ անենք, դրա համար ասում եմ, գրանցվեք, երեխեք ջան, որ մեզ հետ լինեք, մեր հետ գաք, գնանք, մեզ հետ ուրախանաք, մեզ հետ վայելեք, տեսնեք ինչա, ոնց ա, որտեղ, ոնց, որովհետև ես էլ եմ հետևում շատ-շատ վլոգերների, որտեղ են գնում, ինչ են անում, որովհետև մարդ ես, ես էլ ուզում եմ ինչ-որ մի երկիր գնամ, բայց այդ երկրին ծանոթ չեմ, ոչ իրանց այդ տեղերը, ոչ բան։ Իսկ վլոգերներ կան շատ-շատ, որ իրանք շատ-շատ լավ հետաքրքիր լոկացիաներ են գտնում, ցույց են տալի, դրա համար եթե չհետևեմ, չնայեմ, չեմ իմանա։ Դրա համար եմ ասում։ Անձրևը կտրվեց մեր մոտ։ Մի հա, մեր եղանակը նայեք, երեխեք ջան։ Նստե։ Հələ։ Ընդհանուր ինքը շատ տաք է դուրսը։ Բայց այս անձրևում էս ամեն ինչը արդեն չի թողնում, որ դու հանգիստ գնաս դուրս ու վայելես դրսի եղանակը։ Տեսնենք երբ է կարգավորվելու եղանակը, որպեսզի մենք էլ կարենանք ֆլֆլանք։ Լավ։ Այ։ Սա է։ Այ այսպես։ Պամիդորները, երեխեք, ասեմ ձեզ, իմանաք, Հայաստանի պամիդորները լրիվ ուրիշ է, ստեղինը լրիվ ուրիշ է։ Հայաստանի մեր պամիդորները սենց հավեսով, այս տիպի պամիդորները, որ դնում ես կրակի վրա, ինքը ընդհանուր էփում է մեջով դրսով։ Իսկ սա, նայեք, մեջը կարելի ասել չի էփում, կաշին ա մենակ մի քիչ սենց բան լինում, ու վсё։ Նայեք ինչ պինդ է ինքը։ Էդ էլ ասում ենք լավ, ոչինչ։ Կաթսայի մեջ տապակելուց կեֆի կդուրս կգա։ Բայց բիբարները լավն է։ Բիբարներն էլ, բադրջաններն էլ Հայաստանի նման սերմեր չկա մեջը, բիբարների մեջ։ Հայաստան որ մեկ-մեկ բիբար, բադրջան ես առնում, ասում եմ բիբար։ Բադրջան ես առնում, այնքան սերմոտ ա լինում, չես կարող այդ բադրջանը ուտես։ Սա սերմ ա, իսկ ստեղ չէ։ Այ այսպես։ Օպպա։ Всё։ Դա։ Բայց ինչ լավ է, էլի, որ համ ձեր հետ զրուցում եմ, համ էլ անում եմ, պատրաստում եմ, սարքում եմ։ Վայրկյանական ժամանակս անցնում է, երեխեք։ Գիտեք, չէ, որ ձեր հետ չխոսայի, այսքան շուտ չէր անցնի ժամանակս։ Մորքուրիս աղջիկը կանչեց սուրճ խմելու։ Սուրճը լցված է։ Օքեյ։ Всё։ Բա, երեխեք ջան։ Լավ է, էլի որ կողքդ հարազատություն ունես, բարեկամություն ունես, մենակ չես։ Այստեղ որտեղ որ մենք ապրում ենք, հարազատները սաղ իմ կողքն են։ Դիմացից բալկոնը նայում եմ, որ ախոչս աղջիկն է։ Այն իմ գլխավոր բալկոնից նայում եմ դուրս, դիմացի մուտքը մյուս մորքուրիս աղջիկն է։ Այս մեր պատուհանից նայում եմ մի քիչ այն կողմ մորաքրոջս տունն է։ Բա, այն մի քիչ հեռու այն մյուս մորաքրոջս տունն է։ Աղբորս աղջկա տունը մեզանից մի քիչ հեռու է, մամայիցս տունը մի քիչ հեռու է, բայց լավ է, սաղ իմ մոտ են։ Всё։ Վերջ երեխեք ջան։ Հիմա ես անջատեմ, որովհետև այս գազի տաքությունից կամերաս ոնց որ թե տաքանում է։ Ու հետո էլի կմիացնեմ արդեն կտրատելուց, պատրաստելուց, համ նորից կզրուցենք, համ էլ կկտրատեմ, կպատրաստեմ հացս։ Իրար հետ լավ է, էլի, որ սենց սկսում ենք տան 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 գալաջի անել, խոսալ։ Էս կողմ, էն կողմ ժամանակը շուտ անցնում։ Դուք էլ, ձեզ էլ հավեսի կգցեմ, դուք էլ կգնաք էս խորովին կանեք ու կտեսնեք ինչքան լավ ա լինում։ Всё։ Այդպես։ Վերջ։ Wow! Yes! Երեխեք ջան։ Այս էլ իմ խորովին։ Արդեն կարագը դրել եմ, սոխը կարմիր կտրատել եմ։ Հիմա սենց իրան համարյա մի 20 րոպե պիտի այսենց իրան խառնեմ հավեսով, որ ինքը կարագի հետ լավ այսենց։ Օպա։ Ու վերջում նորից էլի կարագ եմ դնում մի կտոր։ կանաչին գցում եմ, կարմիր բիբար, աղ, սև բիբար, մի խոսքով։ Այնտեղ կանաչի սա պատրաստ սպասում ա, որ կտրատեմ իրան։ Այսպես էլի։ Ես երեխեք կհավատաք, ավելի լավ ա սենց բանջարեղեն ուտեմ, սալատ ուտեմ կամ բան, քան թե այդքան միս ուտեմ, որովհետև մսի հետ ես այդքան սեր չունեմ։ Իմ համար ամենալավ ուտելիքը այդ բանջարեղեն խուլուխուշն ա։ Այսպես էսի վերջացրեցի ու հիմա բան կանեմ, ակրոշկա կանեմ։ Մալադեց ինձի։ Բարի երեկո իմ համով հոտով հետևորդներ ջան։ Մենք արդեն դուրս ենք գալի, ոնց որ ես երեկ ասել էի իմ վլոգի մեջ, որ Վալյայի ծնունդն ա, պիտի գնանք։ Հիմա ես ու տղես պատրաստ ենք արդեն, արի լմղ մամայի մոտ, մի հատ թող քեզ էլ տենան, մի հատ բարևի։ Բարև։ Ես ու Նորոն տնից ենք գնում, աղբորս ու հարսիս հետ, Սերոժը աշխատանքի վայրից գալու է անտեղ։ Նենց որ երեխեք ջան, մենք արդեն դուրս գանք, ասի միացնեմ, ասեմ, ուր ենք գնում, որ դուք իմանաք նախապես վլոգը միացնելուց, որ իմանաք մենք ուր ենք գնում, որ հետևեք մեր վլոգին մինչև վերջ, որ բաժանորդագրվեք երեխեք ջան, որ դնեք ձեր լայքերն ու գրեք ձեր մեկնաբանությունները։ Նենց որ կհանդիպենք Վալյայից տանը երեխեք ջան։ Չէ, Նորո։ Հա։ Գնացինք տղես։ Անձրև ա գալի, դուք ֆուտբոլ չեք էլ կարա խաղաք։ Մենք հասանք տեղ երեխեք ջան։ Բայց Գեորգենք աշկիս հələ չեն հասել։ Գեորգենք չեն հասել, Լիլիթենք չեն հասել, աշկիս ամենա ավտոները չկա, քույր ջան, հաստատ ոտով չէին գալու։ Միամարա գոգո։ Մեջների պարտաճանաչը միշտ մենք ենք, ահա, տենում եք ժողովուրդ ջան։ Հասանք տեղ, հիմա, հա, հիմա տեսնենք ինչ կա, ինչ չկա։ Վալյուշս արդեն լույսը վառած ա, սեղանը դրած ա։ Այո։ Զանգը տվեցի։ Զանգը տվիր տղես։ Անցած տարի էս վաղ խառն էինք։ Հա, հա, հիշեցի։ Բարև ձեզ։ Shamsham.com-ը համեք խավ։ Լավ ասի, չէ՞։ Happy birthday։ Happy birthday, Վալյուշ ջան։ Մերսի, կյանք։ Քեզ լիքը, լիքը։ Կարևորը առողջ Քեզ լիքը, լիքը առողջություն։ Պրիչոսկես ասում եմ վերջն է։ Իսել կնիկա բերի բորգել ա տնոշելի տղեն։ Կնիկը բերի բերի այսօր։ Կնիկը չի բերել։ Привет։ Աշկդ լույս այսօր կեսը ծնվավ այ տղա քո համար։ Ոնց եք, ինչ կա։ Լավ ենք, Վալ ջան, դու ասա։ Յա, Վալյուշս բուկետ ա ստացել։ Նայեք, նայեք։ Վալյուշ, էսի Սամոխինն ա բերե, թե Արմանը։ Էս անգամ ասա։ Արմանս պիախե է առել, մեկ է Սամվելը, այն օրը որ Թերմինե գնացի, տվել էր առել։ Յա, գնացի քցիկ եկաք, հա, Մադրիդում փաստորեն։ Ահա, երեխեք ջան, տեսաք։ Լավ ա, ես չգնացի, թե չէ, ես էլ Սերոժին էի գցելու։ Դե լավ, երեխեք ջան, անջատենք, հետո բան կանենք։ Էս էլ։ Ան ուր ա։ Привет։ Ես եկամ հասամ։ Ում էին ասել, որ էթային Դուք էթաս ինքը հետևից եք Հրամարն ես մեքենա առ, որ ինքն իրան հետ ա։ Էս ինքն իրան հետ ա, տնաշեն, բայց Նայ ավտո։ Հա։ Հա, Չէ, չէ, պետք չի, լավ է։ Այդ գինին հատուկ Սուրոյի համար ապերիտիվ բերվել ա։ Էսի Սասունին, էսի Ինչ տանք, դու Ձեկան գաղափարն եմ ուզում։ Արեք ինձ ինչ ա բերել։ Չէ, մեր ծնունդս առնում ա պարտադիր, էդի Բարև ձեզ, բարի ախորժակ։ Ապե, համեցի չեն խմեք, էլ են սպասում։ Բարև ձեզ։ Ինչ կա, ոնց է։ Ինֆեկցիա բան չանցնի։ Ասել շատ փոքր է, որ քնացնենք, սարքենք, պետք է սպասենք։ Վայլա կուրիկ ծննդը շնորհավոր։ Մերսի, Առողջություն, հաջողություն։ Լավ է։ Ձեր համերաշխություն, ձեր բարի։ Ամենալավը բանը։ Ես որ տարա իր սովորական բժշկին, ասեց որ պիտի երեխեքին սեգուրիտատ սոցիալը կուբրին անում տա, որ իրանք բան անեն, մենք Մադրիդ կսարքենք, որ առամաս չհասած բացել էին այդտեղ տա։ Մեզ մի հատ հարևան ունեինք, քիրուրգ էր։ Նենց էր ձեռները դողում են դուս, նենց էր դողում, բայց հենց լաց է տվել անում էր ձեռը, քրտ Մամանը գործ եղել, գոնե Ես էլ խմենք, Վայլա ջան, պապայի մամ։ Ավշուտ մտնում է կիսուր կեսարներ մեջը, իրանք էլ են ծնող, ծնողներիդ համար, Վայլա ջան։ Թող առողջ լինեն, ապրեն երկար տարիներ, ձեր գլխից էլ անպակաս։ Դե լավ, Վայլա ջան, ես էլ խմենք ուրախ բերներիդ համար, ըստ կանոնակարգի։ Լավ էլ է թվում կենացները։ Բոլոր ուրախ բերների համար լավ լինեն, առողջ լինեն, Հա, ականջերը կանչի, Զանգել էր, ասեց՝ «Կեթան կտնեմ համոյին անպայման»։ Առողջություն, կարևորը առողջությունն է, մնացածը ամեն ինչ կլինի։ Դու ե՞րբ ես գնում։ Միացեք, դե լավ, հա։ Համոյին լավ, արա, զգացա Հայաստան։ Դե լավ, շնորհավոր, Երջանիկ։ Միշտ միասին։ Պահկոց եք խաղում։ Всё, լավ։ Արա, ուզում ես քո համար էլ արվեմ, արա, դու արի։ Առնեմ, ինչ այլ է։ Всё, լավ։ Դե չի լինի։ Էդ է տորթը։ Էդ է։ Հա։ Հա, սրանից լավ տորթ ընկեր ջան։ Չէ, դու ասում ես չի։ Էս են անանասն, հա։ Ես չեմ կերել, բայց տեսել Всё, գնացինք։ Բարի գիշեր բոլորին նորո։ Ֆոտո չեմ կարող անեմ, չարաճճիներ։ Հելակ։ Հելեք։ Հա, լը պուպուշս էլ կան, հելը։ Համաչես տրա։ Խելոք է կարա, քելե նորո։ Նարեկ, հելեք, դավայ։ Էլի, հակի Սիրում ենք իրար։ Էդ էլ թազա։ Հələ բտիկը, բտիկը, բտիկը։ Muy bien։ Ապրես։ Քելա գնացինք, քելե չարաճճիներ։ Գնացինք ժողովուրդ ջան։ Վալ ջան, ծննդդ նորից շնորհավոր լինի։ Առողջություն, հաջողություն։ Սիրուն սենց ծաղիկներ ստանաս միշտ։ Այ։ Всё, Վալա ջան, թազա ասացված կա։ 100-ամյակիդ էլ ծնունդը պատրաստես, քո ձեռով գանք նշենք, ուտենք, խմենք, եւ անենք, եթանք։ Նորը լավ, մի խաղա գնացինք։ Հաջող ձեզ, հաջող ձեզ, հաջող ձեզ։ Հա, նանոյին վերցիմ, քելե, գնացինք։ Ինչա։ Կարևորը քուր աղբերով պասերով էլ է, կարևորը, դա ամենակարևորն է։ Ինչ ասի։ Բայց ես ինչ ասի։ Կպա գործերի դոպշմ։ Աղբեր, ես ոչ բան չունեմ տալու, նենց որ գնացինք։ Բարի գիշերներ։ Անընկեր։